Օրնաբանված է և լուսանորոք մեծ պահսի ուրբաթ օրն այն ահավոր, երբ արարածներն ուժգին սասանմամբ տարորոշվեցին երկու մասերի, փոխակերպվելու նոր երկնակենցաղ անայլայլելի մի այլ էության, բարձրացածների խոնարեցմամբ ու կործանվածների վերամբարձումով։ Արդ, բարեպատեհ ժամն հասավ և ինձ գրելու նվագն այս հառաչաձայն, զվարճախառն ահ ու երկյուղով։ Չարչարանքներիդ մասին եմ այստեղ ցանկանում ասել, որոնք կրեցիր դու իմ պատճառով, Աստված բոլորի։ Կանգնեցիր խոնար, իմ կերպարանքով քո ստեղծածի ատյանի առաջ ու չխոսեցիր տվիչդ խոսքի, չբարբառեցիր հաստիչդ լեզվի, ձայն չարձակեցիր սասանիչդ երկրի, չմռնչացիր, ով ամենացունց փողդ ահագնաձայն, ոչ նախատեցիր երախտիկներովդ և ոչ էլ իրենց չարագործությամբ ըմբերանեցիր, չմատնեցիր դու ամոթի նրանց, որ քեզ մատնեցին տանջանքին մահու, ոչ քեզ կապելիս դիմադրեցիր, ոչ ապտակելիս փոքրինչ դառնացար, ոչ անարգեցիր դեմքիդ թքելիս, ոչ հուզվեցիր, երբ կրփահարեցին անողորմաբար, չսրտմտեցիր, երբ հեգնեցին քեզ, ու չայլայլվեցիր, երբ ենթարկեցին ծաղր ու ծանակի, իբրև տկարից հանեցին քեզնից պատմուճանը քո ու դարձյալ հագցրին, իբրև անփրկում կալանավորի, եթե կրկնակի չըմպեր քացախն այն խառնված լեղու հետ, նախկին դառնության մաղձն իմ մթերված դուրս չէր թափվելու, ճաշակեց վհատ ու մերժեց իսկույն տարակուսանքով, առան կատաղած ու դարձյալ տվին անպատկառորեն, և խառնիչ աղանջ ամբոխի առաջ գանահարելով նրան սաստկապես ու ենթարկելով անարգանքների, ծնկի իջեցրին ծաղրելու համար, դնելով գլխին և փշեպսակն արհամարանքի, հանգիստ չտվին կենդանարարիդ, հարկադրեցին կրել պատրաստված գործիքը մահվան, ընդունեցիր այն իբր երկայնամիտ, առար իբրև հես, բարձրացրիր անխոս իբրև համբերող, շալակեցիր այն փայտը վշտալի իբրև հանցապարտ, տարար ու սամբարձ զենքն այն կենարար, զերդ հովտաշուշան, որ գիշերային արհավիրքներից պահպանած լինես քո ձեռքով կերտած մեր գոյացության գահը մարմնեղեն, դատապարտության վայրը փոխելով խրախճանության։ Դուրս հանեցին քեզ, որպես ողջակես, կախեցին, ինչպես խոյը Սաբեկի, փռեցին խաչի սեղանի վրա, իբրև պատարագ, գամեցին ամուր, որպես չարագործ, կապկպեցին պիրկ, իբրև ապստամբ, քեզ իսկ, երկնավոր խաղաղությանդ, իբրև ավազակ, մեծությանդ անհաս, իբրև եղկելի, քերով փեներից երկրպագվածիդ, իբրև քամահրյալ, կենաց պատճառիդ, իբրև մահապարտ, ավետարանի նկարչիդ, իբրև օրենքի լուտող, մարգարեներին ներշնչողիդ ու տիրոջդ, որպես գրքերի զեղչիչ, փառքի ճաճանչիդ, հոր խորհուրդների կնիքիդ անճար, իբրև դիմամարդ ծնողիդ կամքին, օրհնյալիդ, իբրև տարագրական, օրենքի կապը քանդողիդ, իբրև նզովյալ այրմի, հուրն սպառողիդ, իբրև անձնատուր մի կալանավոր, անմատույց լույսով պարածածկյալիդ, իբրև հողացին մի ձերբակալված, ով երկայնամիտ բարերարություն, ողորմածություն քաղցր ու բազմագութ, որ անօրեն ու երախտամոռաց ծառայիս համար հանձնարար, բոլորն այս սիրահոժար, կամավորապես այն մարմնով,
որ քեզ միավորեցիր եւ մինչեւ շիրմի քնարանը քո ամբողջ լրությամբ մնացիր միշտ նույն Աստվածն անքնին նույն նախատինքը կրելով անճար քո համբերությամբ եւ ապա դարձյալ հարություն առար ինքնիշխանորեն լուսազարդ փառքով աննվաս մարմնով ու լիակատար քո աստվածությամբ օրհնյալ փառքով ու գովյալ գթությամբ եւ ողորմությամբ բարեբանված միշտ հավիտյաններից հավիտյանս ամեն հողանյութ դեմքով ընկած երեսիս ծնրադրական երկրպագությամբ գետնին խոնարհված երախտավորիդ ողորմածության կենարար ոտքն է մահահամբուրում ուղերձելով այս աղերսը մեծիդ աղաչում եմ քեզ միակ հոգացու մարդասեր գթած կեցուցիչ հզոր զորավիկ պաշտպան թող որ ինձ համար մարդացած աստծուդ կրած փրկարար տառապանքները ընդունային չանցնեն իդերև չելնի մատնության օրվա գիշերը թափած քրտինքը տարնախառն թող չստվերանա լույսն երախտիքիդ որ պարգևեցիր թշվառիս ձրի առանց հատուցման թող չանհետանա քո շնորհների ավետիսն անճար որ նորոգել է կայլակը կողիդ անօգուտ չանցնեն պտուղները քո չարչարանքների որ մատուցեցիր իմ կարոտության թող չպարծենա վանված բանսարկուն յուրացնելով ստացվածքը քո հաղթիր քո կամքով իղձերին չարի թող որ վերստին ապշի մի անգամ զարհուրածն արդեն հավիտենապես դատապարտվածը թող պարտվի նորից մի խնայիր քո խոսքն ազատարար որն ընծայվելով ստեղծածներիդ վերադարձնում է վերստին առքեզ հուսահատության չսպասված ժամին երբ բոլորովին անհետացել էր ամեն մի շարժում շունչ կենթանության անճար հրաշքներ բարեգործեցիր մեռար անմահդ եւ նորոգեցիր մահացածներին եթե փոխեցիր օրենքն ու կարգը համաձևության ապա դյուրինը հեշտն ու առավել հնարավորը մի զլանար մեզ սկզբնաձիրդ ողորմածության բարեգութ օրհնյալ եւ երկայնամիտ անմահ թագավոր ներգործիր խոսքովդ ամենակարող որով առաջին օրն արարչության լույսն ստեղծեցիր եւ անմիջապես լավի կփոխվեմ քանի որ ինքս ջանադիր չեղա հետևել լույսիդ դու ել ինձ այցի հայրական լույսից ծագած ճառագայթ հանցապարտ ծառաս թող կանչվեմ քեզ մոտ գտնելու շնորհ ու ողորմություն երկար ժամանակ հարկավոր չէ քեզ բոլոր պարտքերիս հատուցման համար տառապյալիս լոկ շնորհ արա քո երեսը տեսնել լույսդ խավարում վհատ սրտերի արգելափակիր ճանապարհը այն որով բազմազեղ բարիքները քո խույս են տալիս միշտ իմ հիշողության տեսողությունից ինձ համար պահիր քո հարամնական ձրի շնորհն ամենապայծառ որի շնորհիվ պատվական դարձած քոնը համարվեմ պաշտպանվեմ քեզնով անսահման բարի ողորմիր գթած աղաչում եմ քեզ ողորմիր հզոր կրկին ողորմիր ով համակ բարի չարիքները իմ մի փոխատուցիր վիշտ ու ցավերով վտանգվածիցս շնորհները քո ետ մի վերցրու շունչն ամենօրհնյալ հոգուդ մի խլիր մի ջնջիր ինձնից կնիքը խնկյալ քո արքունական ու սուրբ պատկերի սրբված մտքիս մեջ թող չհայտնվեն մեղքերի փշեր մի խզիր սիրուս քեզ միավորող կապը ամրապինդ մի զրկիր ճարտար ու վայել չարվեստ լեզվով խոսելու զորությունից Տեր հաջողված նա չիս մի նվազեցրու
որպեսի բաշխեմ մասունքը լույսիդ։ Մի գրիր պարտքերս ծանր ու մահացու կյանքի դպրության քո մատյանի մեջ։ Մի պահիր և ինձ մի վերագրիր, հիշել մի տուր միշտ, մի ամաչեցրու, մի նախատիր ինձ, մի ոտնահարիր, մի արձանագրիր արարքներս մեղք, կործանիչ գործերս էլ մի ամբարիր, մի ամբաստանիր որպես հանցագործ։ Մի աճեցրու ինձ հետ միասին ծառն անեծքների, մի ծլարձակիր իմ մեջ վնասիչ սաղարդ ու թփեր, մի բարունակիր մեղքերի ծաղիկ, մի պտղաբերիր բերքն ամոթաբեր, մի դիր իմ առաջ թուղթը պարտքերիս, քո աշխարհաստեղծ մատների վրա մի հաշվիր արդյունքն արած գործերիս, մի դիմախոսիր այդքան ահարկու անօրենությունս հիշատակելով, կամքիս մի հանձնիր ավանդն իմ հոգու, որ չմատնեմ այն գերեվարության, այստեղ ինձ բնավ մի փառավորիր, որպեսզի այնտեղ չդատապարտես, անցավոր կյանքի այս նվազությամբ հավիտենական բարիքներն անբավ ինձ տուժել մի տուր, մի չափիր փառքը անվախճանելի այս ժամանակի կարճատևությամբ, այս վշտահառաջ հովտի փոխարեն կյանքն անապական գրավի մի դիր, մի փոխանակիր լույսը քո անճառ մռայլ ու անշոխ այս խավարի հետ, ձեռքից բաց մի թող սանձերը մտքիս, որ ես չընթանամ խոտոր ճամփեքով, հանգստիս համար բավականության սահման մի հաշվիր կամուրջն աշխարհի, հովիտն հանճարիս մի պահիր խավար ստվերի ներքո, որ հանդերձյալում չխայտառակվեմ, եթե ամբարես չար գործերս անթիվ, կմեռնեմ ողջ, եթե սրտիս մեջ շտեմարանես, այստեղ կիսվելով պիտայրվեմ անբոց, անօրենությունն իմ եթե քննես, առանց բարձրյալիդ ներկայանալու կհալվեմ իսպար, եթե մեղքերս ինձ թողնես տնկակից, նրանցով մաշված կսպառվեմ անհետ, ակնարկիր զորեղ, ամենակարող, որ չարությունը փախչի ինձանից, որպեսզի նրան բարությունդ գա փոխարինելու, հրամայիր քո զորությամբ անբավ, բարեգութ, գովյալ և խնամակալ, անշիջելի լույս, որ բնությունը հարկիս մարմնեղեն, գոյավորող իր ողջ անդամներով վերանորոգվի, որպեսզի այնտեղ անբաժանորեն միայն դու բազմած հանգիստ բնակվես ախորժ տենչանքով, միավորելով քեզ հետ իմ հոգին, վերակազմես ինձ անարատությամբ, վանելով իսպառապականությունն ամբողջ մեղքերիս, ամենակեցույց անմահ թագավոր, Տեր Հիսուս, օրհնյալ հավիտյանս, ամեն։ Հիշիր, Տեր գթած և արդարասեր, Աստված ճշմարիտ ու մի մոռացիր, որ իր բնությամբ սխալական է մարդը մշտապես, և դու ես միայն օտար խավարի ու մոլորության։ Զննիր ինձ դարձյալ, տես Ալեխրովարյան հորձանքն իմ, որ ծավալվում է երակներիս մեջ ամենուխությամբ։ Մոտեցիր միայն ինձ որպես բժիշկ, չէ որ ես մարդ եմ, ով անգոյատես, որ նստեղծված է քո վկայությամբ, թերի խակամիտ։ Եվ որպես մի մարդ, երկրածին մարմին մի մահկանացու, ես էլ չեմ կարող մնացած լինել անսխալական, անգայթ, անխոտոր, ուստի ավելի ճիշտ է ընդունել ինձ էլ մեղապարտ, քան սուտ համարել ասացները քո, քանզի արդարև հայտնի է և քեզ, որ արարածը չար է էությամբ, որ բնածին է չարությունը մեր և անփոփոխ են խորհուրդները մեր հավիտենապես, ըստ իմաստունի կանխասացության։ Թեթևացրու գթած սաստկությունն այն տանջանքների, որոնք պատրաստված սպասում են ինձ
որպեսզի դարձնեն գեհենի որդուս մահու զարդարանք հավիտենական։ Ջնջիր պարտքերն իմ ամոթահարույց, որոնք պահված են հետինատյանում ազդարարվելու թշվառականից, որպես նախատինք։ Այժմ իսկ ընծայիր ողորմածությամբ պատիժդ հաշտարար, որ էլ ավելի անտանելիներ սահմռկեցուցիչ չպատկերանան աչքերիս առջև։ Կենարար զղջման փոխարեն անհույս տատամս ու շփոթ պատճառելով ինձ, դատաստան նահեղ, դատավորն անխապ, անկաշառելի, սոսկալի ամոթ, դաժան կշտամբանք, հանդիմանություն անխուսափելի, անճողոպրելի տագնապ ու երկյուղ, անսփոփ սարսափ ու դող անվախճան, ատամնակրճտում անբժշկելի, անմխիթար լաց, անամոք կորուստ, նզով քնահավոր քո պատգամների, ուր չկա ոչ գութ, ոչ ողորմություն։ Ահա երկինքը պիտի գալարվի, երկիրն հատակի կարծրակերտությամբ, խոլ դղրդյունով նման կդառնա մրրկահույս ծովի, որի կոհակներն ահագնակ կուտակ նախ խուճապահար ասես փախուստ են տալիս իրարից, ապա դեմընթաց խուժումով բախվում, երկուստեք կասում ու խափանում են ընթացքը միմյանց։ Հողազանգվածը իր լայնատարած ամբողջ թանձրությամբ հիմքից սասանված պիտի խարխլվի։ Ընդերքի խորքի ուժգին բախումից ահեղաթնդյուն կհարթվեն լեռներն ու հրդեհվելով կհալվեն ժայռերն ու տարերքները ամեն գոյության։ Երկինքն այլայլված կընդունի իր տեսքն անեղծանելի, արարածները իրենց տարերքով փոխված կստանան մի նոր կերպարանք։ Ասպարես կգան գործերը ծածուկ, հայտնի կդառնան մեր կրքերն անտես, վարքն ու բարքն ամբողջ, հույզերը ներքին պարզ կնկարվեն մեր մարմնի վրա։ Երկնի թագավորն ատյանքը նստի, հատուցման վճիրն իր ձեռքում պատրաստ։ Վայ ինձ 7 անգամ կրկին եղկությամբ, ըստ այս համրանքի չափի ու կշռի, որը թվերի անբավություն է պարփակում իր մեջ։ Ողբալի հոգիս, ինչ պիտի անեմ այդ ահեղորվա վտանգի պահին, որի նախապես հիշելն ավելի սարսափ է ազդում, քան հանդիպումը։ Խուճապն այդ պահի, անճողոպրելի ու տագնապահար, ոմն մարգարե պատկերում է մեզ այս օրինակով։ Ասենք, փախչում է մեկը առյուծից և արջն է դեմից պատահում նրան, փախչում է արջից ու մտնում է տուն, ձեռքը հենում է պատերից մեկին և հանկարծ նրան խայթում է մի օձ։ Ապա ասում է, առավելապես սաստկացնելով պատկերը ահավոր. Իրոք խավար է Տիրոջ օրը մեծ, օր մռայլության, մութի, օր ամպի ու մառախուղի։ Երբ որ կենակից պահապան հրեշտակ ոստիկան հզոր անաչառորեն ամբաստանի և իր արդարադատ վճիրն արձակի հատուցող նահեղ, սպասավորներն արքայի այն ժամ անխնայորեն պիտի խուճապեն, մի մասին կյանքի հրավիրելու, իսկ մյուսներին դատապարտելու ամոթի անանց։ Ոմանց կընդունեն ծիծղուն, ժպտերես, իսկ ինձ դեմքերով սահմռկեցուցիչ ու քստմնելի։ Ոմանց կընծայեն լուսազարդ պսակ, այլոց կգուժեն չարամահ կորուստ։ Արդարներն այնտեղ կլսեն միայն ավետիքի ձայն, իսկ ես բոթ նահեղ անվերջ վշտերիս։ Մինչ բարիների նկատմամբ մահվան հաղթանակն այն ժամ անդարձ կմեռնի,
չարագործներիս կշարունակվի մնալ հարակա։ Դռան բախումը կդառնա իզուր, քանի որ անցած կլինի արդեն ժամը գթության։ Երբ բացվեն գրքերն սքանչելահրաշ, որոնք ճշգրիտ արտացոլումն են մինչև այդ ծածկված մարդկային ամբողջ վարք ու բնության երկրում կատարված բոլոր գործերի, որի համար և գոյություն առան էակներն համայն, ամեն մեկին հենց իր մարմնին իսկույն ստույգ անթերի գրությամբ պիտի հայտնված Երևան, կպատկերանան մեր աչքի առաջ երկրավոր մտքի, իմացության դեմ փակված ու կնքված խորությունները անճար, անպատում։ Շահավաճառներն այն ողբերի ու արտասուքների, որոնցով երկրից հնարավոր է երկինք գրավել, այնտեղ կմերժվեն ու կարհամարվեն որպես ուշացած ընդունայնություն։ Այստեղից կանխավ ի վեր չառակված հեծեծանքներն ու հառաչանքները այլևս լսելի չեն լինի այնտեղ։ Ողորմությունն ու նվիրումներն այն, որ սերմանված են կծությամբ, երբեք լուսափայլ վառմամբ ճամփա չեն բանա։ Այնտեղ տապանը նախահանցների, կտակարանը տիրանենգների, նշանն ահավոր ներկաներիս դեմ բարձրացած պիտի մեծաբարբար ու խիստ դատախազեն։ Այդ նույն սոսկալի հրապարակում և հաղորդության ուխտը հայրենի, և անտեսների վկա խորանը, և սուրբ արյունը մեծագործ Աստծո, որպես անխնա և իրավացի ամբաստանողներ, իմ առաջ պիտի տարածեն բոլոր տանջարաններն այն զանազանակերպ, որոնք հենց ինքս եմ անձամբ ինձ համար այստեղ պատրաստել։ Հուսակտուրս էլ ինչպես գտնեմ մխիթարություն, զի եթե նույնիսկ զորքերը լույսի արդարների հետ, որ փառավորված են երանությամբ, սարսում են դողով, չեն համարձակվում նայել ահավոր տեսարաններին մեծ դատաստանի, հապա եղկելիս ավանդակորույս, սատակման որդիս ինչ պիտի անեմ, ես, որ ոչ միայն չեմ արժանանա պսակազարդման, այլև պատուհասն իմ պիտի լինի անտանելի, իսկ կորուստս անսպար։ Բայց դու շտապով փրկարար ձեռքդ մեկնիր կորստյան մատնված գերուս, ամենապարգև զորություն անճար, որ քո օգնությամբ ետ դառնամ կրկին դժոխքի դռնից և պատրաստվելով կատարելապես պատուհասներից պրծնեմ անվտանգ։ Թող որ այստեղից աչքերով մտքիս տեսնելով գալիք դիպվածները ողջ, բավականանամ լոկ տագնապահույս արհավիրքների լուրը լսելով։ Ահեղահամբավ տառապանքներից քո բարի կամքով փրկված ազատվեմ և առյուծների կորյուններին այն չմատնվեմ հանկարծ, որոնք ուզում են խլել ինձ քեզնից որպես կերակուր, որպեսզի խժռեն ժանտ ժանիքներով ի հագուրդ մահվան, և պարարյալիս այստեղ քաշքշեն ու հալեն այնտեղ, ուր պահվում են միշտ մնացորդները անհատ մթերքի հավիտենապես լափելու համար։ Արդ, դու կարող ես միայն ինձ կորզել մահվան երախից և առաջնորդել դեպի անանց կյանք ու երանություն, միակ ապավեն, լույսի թագավոր, Տեր Հիսուս Քրիստոս, օրհնաբանյալդ հավիտյանս, ամեն։